Շնորհակալություն։ Շնորհակալություն, մենք անցնում ենք առաջ։ 44-օրյա պատերազմի ցավոտ ավարտից հետո պատերազմին մասնակցած մի խումբ կամավորների կողմից հիմնվեց Բարձունք կոչվող կենտրոնը, թիկունքում ուժեղանալու և ապագայում նոր Բարձունքներ գրավելու համար։ Իսկ թե ինչ նախաձեռնություններ են առաջարկում դրա համար, կպատմեն հենց իրենք։ Մեր հյուրերն են Բարձունք հասարակական կենտրոնի համակարգող խորհրդի անդամ Հայկ Նավասարդյանը և տնտեսագետների թիմի անդամ Հայաստան Չախոյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ կենտրոնի մասին փորձենք հասկանալ, հա պատերազմից անմիջապես հետո առաջացավ միտքը, թե մինչ այդ կար ուղակի այդ պահին հասկացաք, որ ժամանակն է և ինչ այն իրենց ներկայացնում։ Իրականում առաջնահերթ նշեմ, որ չենք համարում պատերազմը ավարտված և կասեի ավելի կոնկրետ առաջացավ պայմանագրի բոլորիս հայտնի ստորագրման օրը, նոյեմբերի 9-ի գիշերը, արդեն նոյեմբերի 10-ին, ու հենց առաջին գիշերը մեր ընկերները առաջնագծից ընդամենը մի քանի օր էր, որ վերադարձել էին, հավաքվում են, քննարկում են ինչու այս իրավիճակի մեջ հայտնվեցինք, որոնք էին պատճառները, ինչ թերացումներ ենք ունեցել, ինչ խնդիրներ ենք ունեցել տարբեր ոլորտներում, և մի քանի օր քննարկումների արդյունքում նաև արդեն տարբեր մասնագետների, տարբեր ոլորտի ներկայացուցիչների հետ հասկանում են, որ խնդիրները պետք է լուծել համակարգային և յուրաքանչյուր ոլորտում մասնագետները պետք է հավաքվեն, վերլուծություններ անեն, հասկանան այդ ինչ խնդիրներ կան երկրում և ինչպես պետք է լուծել այդ խնդիրները։ Այդպիսով ձևավորվում է Բարձունք նախաձեռնությունը, որին սկզբնական շրջանում ներգրավում են մոտ 700 կամավորներ։ Ձևավորման պահին ես անձամբ գտնվել եմ դեռ առաջնագծում, ես ինքս շատ լավ հիշում եմ այդ գիշերը, միջելուց մի տղայի հետ էի կանգնում գիշերները այնտեղ, ժամը մոտավորապես 6-ից 8-ն էին կանգնում միասին ու առաջին անգամ ամբողջ պատերազմի ընթացքում ինչ-որ մեկը հնչեցրեց այդ միտքը, որ հնարավոր է այսօր ավարտվի էս ամեն ինչը ու պատճառը նաև էն էր, որ ամբողջ գիշերը շատ խաղաղ էր էլի անհամեմատ ու փաստորեն հաջորդ օրը ցերեկը իմացանք, որ պայմանագիրը ստորագրվել է։ Երբ վերադարձա, հասկացա, որ արդեն Բարձունքը որպես նախաձեռնություն մեկնարկել է, հիմա արդեն միացա անդամներին և հիմա Բարձունքը արդեն գրանցվել է որպես հասարակական կազմակերպություն, ունի ներգրավված անդամներ արդեն որպես կազմակերպության անդամագրված մոտ 100 հոգի, 100-ից ավել։ Բայց 700-ը։ Այն 700-ը ի սկզբանե գրանցվել են որպես կամավորներ, որոնք պատրաստ են ներգրավել աշխատանքներին։ Երբ գրանցվել է Բարձունքը որպես հասարակական կազմակերպություն, դրանցից և ոչ միայն դրանցից, նաև դրսից գրանցվեցին մոտ 100 անդամներ, հիմնական թիմի անդամներ, ինչպես կարելի ասել, հիմնական թիմի անդամներ, բայց դա շատ հարաբերական է, քանի որ կան մարդիկ, ովքեր որպես անդամ գրանցված չեն, բայց ներգրավված են օրինակ մասնագիտական խմբերի մեջ և աշխատանք են տանում, կան մարդիկ, ովքեր գրանցված են որպես անդամ, վճարում են անդամը վճարներ և ինչ-որ գործունեության չեն մասնակցում։ Լավ, հիմա ինչով է կոնկրետ զբաղվում և որ ոլորտներն են, այսպես ասած, ներգրաված այդ ամեն ինչի մեջ։ Ասեմ, ի սկզբանե Բարձունքը որպես նպատակ վերցրել է մեր երազանքի հայրենիքի կառուցումը, որը իրականում շատ աբստրակտ է, ամեն մարդ կարող է մի ձևով հասկանալ։ Մեր երազանքի հայրենիքը առաջին հերթին, եթե մի քիչ փորձենք աբստրակցիան անցնենք, առողջ միջավայրից և առողջ մարդուց, իսկ դրա համար հասկանում ենք, որ ոլորտային բազմաթիվ փոփոխություններ են մեզ անհրաժեշտ, մասնագիտական խմբերից խոսեմ, որոնք արդեն ձևավորված են և արդեն արդյունք են տալիս շոշափելի, ձևավորվել է տնտեսագետների խումբ, սոցիալական աջակցության խումբ, ձևավորվել են ինժիներների, IT ոլորտի խմբերը, ձևավորվել են իրավաբանների խումբը, մանկավարժների խումբը վերջերս ձևավորվեց, միջալոց բավականին բարդ էր մանկավարժների խումբ ձևավորելը, տեղի ունեցավ գիտաժողով, տարբեր կրթության ոլորտի մասնագետներ զեկույցներով հանդես եկան, որից հետո քննարկման արդյունքում ձևավորվեց կրթական խումբը նաև։ Այդ մասնագիտական խմբերը պարբերական քննարկումներ են ունենում ամեն մեկը իր մեջ և ընդհանուր Բարձունքի համակարգող խորհրդի հետ միասին։ Ու հետո ինչ է լինում այս քննարկումը։ Ասում եք, որ շոշափելի արդյունքներ կան, ի՞նչ արդյունք։ Շոշափելի արդյունքների մասին, քանի որ շոշափելի արդյունքը տվել են տնտեսագետները, ավելի լավ կներկայացնի տնտեսագետների խմբի անդամ Հայաստան Չախոյանը։ Ներկայացնեմ։ Նախ նշեմ, որ մեր թիմը, տնտեսագետների թիմը ձևավորվել է դեռևս Բարձունքի հասարակական կազմակերպություն գրանցման պետական գրանցումից առաջ, երբ որ մենք գործունեություն իրականացնում էինք արդեն նախաձեռնության շրջանակում, այսինքն պատերազմից հետո, և
ինչ արդյունքներ ենք մենք արել, մենք ունենք ռազմավարական պլան ունենք մշակված, ունենք նպատակներ, նպատակներից մեկը մասնավոր ներդրողների ներգրավում է Հայաստանի Հանրապետություն։ Դրսից։ Այո, դրսից, մասնավորպես շեշտը դրել ենք սփյուռքահայությանը։ Դե Ինդոնեզիայի վրա կարծես թե այո։ Հույսուն դնալու իմաստ չկա։ Դե եւ Եվ ինչ ենք արել մենք, հայտարել ենք ներդրումային ծրագրերի հավաքագրման մրցույթ, տեղադրել ենք հայտարարություն մեր Facebook-յան էջում եւ մասնակիցները իրենց ներդրումային ծրագրերն են ներկայացրել։ Մեր տնտեսական ներդրումային ծրագրերն մասնակ, այսինքն մարդիկ, որոնք որ ծնակատիրական գործնություն, այսինքն ես կարող եմ գումար չունենալով ուղղակի գաղափար տալ։ Ստարտափ, այո, գաղափարը տալիս է։ Ահա, հավաքագրել ենք մենք գաղափարներ եւ մեր տնտեսակետների թիմով ֆիլտրել ենք գաղափարները ըստ մի շարք գործոնների, օրինակ իրականացվելության աստիճանի, բյուջեի բացվածքի եւ ընտրել ենք մի քանի ծրագրեր։ 3 ծրագիր ենք նախնական առաջին փուլում ընտրել։ Ընտրված ծրագրերը արդեն ներկայացրել ենք մեր Սփյուռքի հանրությանը։ Եվ մեր բարձունքի թիմի ընդհանուր ֆինանսավորում են արդեն ամենակարևորը։ Այո, ֆինանսավորում են եւ գտնվել է մեկ ներդրող, ով որ արդեն իսկ մոտ ակապայում ֆինանսավորելու է մեր ծրագրերից մեկը, որը որ եթե գաղտնի չի ինչ ծրագիր է։ Իհարկե, Տավուշի մարզի կողք համայնքում գինի ու գործարան ենք մենք հիմնելու։ Այսինքն ծրագիրը արդեն իսկ ընթացքի մեջ է, ունենք տեսանելի արդյունք, դրական արդյունք եւ մոտ ապակայում Լավ, իսկ ավելի լավ չէ՞ օրինակ ավելի կոնկրետանալ, օրինակ ասում եք, որ կողքում վերցնել մի փոքրիկ գյուղ կամ, չգիտեմ, համայնք եւ հենց այդ համայնքի շուրջ փորձեր ստեղծել ձեր երազած Հայաստանը։ Եվ այդտեղից ամեն ինչ սկսվի, ոչ թե տարածվել, այսպես ասած, այսինքն կոնկրետ կրթությունը հենց այնտեղ, ֆինանսավորումը հենց այնտեղ, մնացած բո առողջապահական, այսինքն դու իր օրինակով, հա՞, փոքրիկ ինչ որ վայր լինի, որտեղ որ կլինի դրախտ, որտեղ որ կլինի դրախտ, կողքի գյուղերում կտեսնեմ, որ հա, ստեղ դրախտ է, միգուցե այդպես վարակվեն բոլորը, թե դա դժվար է կամ սկալեի միտքը։ Մեր նպատակներից մեկը Հայաստանի մարզերի, ինչպես նաև գյուղական համայնքների համաչափ զարգացումն է։ Այո, բոլորը դրա մասին են խոսում, բոլորը խոսում են դրա մասին։ Դժվար չէ, չէ՞, վերցնեն մեր Հայաստանի քարտեզը, այսպես աչքերը փակել, մատը մոտավորապես միտեղ դնել, ասեք, կստեից սկսեն։ Եվ սկսեն կոնկրետ մի վայրից։ Եվ ամեն ինչ մեր բոլոր մեր ներուժը այդ վայրին, թե սխալ է դա։ Թույլ տվեք ես պատասխանեմ հարցին։ Իհարկե, տնտեսագետները ունեն նաև գյուղի ծրագիր, որ կոնկրետ մի գյուղ պետք է վերցնեն ու զարգացնեն տնտեսագիտական առումով, որից հետո առաջարկեն պետությանը, ասեն, մենք այս գյուղը ասենց վերցրել, զարգացրել ենք, այս պետության վրա հույս չդնենք։ Եկեք, ինձ ուզում եմ ասեմ, մոռանանք, բայց մոռանալ դժվար է, բայց պետության վրա հույս չդնենք։ Իրականում իսկ զանը ինչ ուզում եք արեք, ժողովուրդ, դուք ոնց է։ Իսկ զանը աշխատանքները ձևավորվել են մոտավորապես այդ սկզբունքով, որ պետության վրա հույս չենք տնում եւ առաջին հերթին շեշտը դրվել է մասնագիտական մեր կամավոր Հայաստանը, գիտեք ինչից սկսի, եղունգ ունես գլուխդ քորի, հետո ուրիշ հենց դրա մասին է խոսքը, կամավոր աշխատանքի վրա։ Իմիջայլոց կամավորության մասին ասեմ նաեւ այն, որ կամավորություն շատերը համարում են իրենց հիմնական աշխատանքից դուրս աշխատելը, ինչ որ գործունեություն ծավալելը, բայց կամավորությունը կարող է արտահայտվել նաեւ աշխատանքի մեջ, այսինքն դա մարդու հիմնական աշխատանքն է, մարդը այդ աշխատանքը կատարում է այնքան, որ իրենից գող լինեն կամ իրենից դժգոհ չլինեն, իսկ մարդկա, որ ամբողջ հոգով ներդրվում է այդ աշխատանքի մեջ։ Եթե յուրաքանչյուրը իր ոլորտում մի փոքր էլ կամավոր լինի, ես դա ասում եմ որպես նախկին զինվորական, որը շատ պարզ այնտեղ երևում է, էլի։ Դու կարող ես ուղղակի անցկացնել քո օրը, բայց կարող ես կամավորությամբ լծվել քո գործին ու դրանից երազանքի հայրենիքին ավելի մոտ կլինես։ Ներողություն, պատգամավորը ինչպես կարող է լինի կամավոր այդ պարագայում, օրինակ, կամ բժիշկը, կամ ուսուցիչը, չգիտեմ, Չարենցի դպրոցում։ Հենց այն բոլորները նշեցիք, որոնք անպայման պետք է կամավոր լինեն, որոնք իրավունք չունեն կամավոր չլինելու։ Եթե բժիշկը կամավոր չլինի, բժիշկը շատ լավ գիտի իր պարտականությունները, շատ լավ գիտի իրեն որ դեպքում ինչ որ վտանգ կսպառնա, որ դեպքում ինչ որ դատական process-ների մեջ կընկնի։ Միայն դա կատարելով ինքը կարող է հասկանալ, որ սրանով հիվանդի առողջացմանը չի նպաստի, ասեմ ավելին, կարող է հասկանալ, որ ինչ որ դուք ասում եք, որ պետք է յուրաքանչյուր մարդ նվիրյալ լինի իր աշխատանքի վայրում։ Ես դա շեշտում եմ, որ հասկանանք, որ կամավորությունը միայն, երբ որ խոսում ենք կամավորության մասին, ասում ենք, պետք է պետությունը կառուցված լինի կամավորության վրա, դա նրա մասին չի խոսքը, որ պետքա ստրուկտուրաներ չլինեն, համակարգեր չլինեն,
այլ հակառակ այդ համակարգերը պետք է գործեն եւ յուրաքանչյուր անհատ հասկանա, որ առանց իրեն հայրենիքը կփլվի։ Ուզում եի անդրադառնալ ձեր սկզբնական հարցին, ինչու չհիմնել մեկ համայնք, մեկ գյուղ։ Ոչ թե չհիմնել, այլ ձեր ամբողջ ձեր ուժը մեկը կենտրոնացնել։ Մենք ի սկզբանե ընտրել ենք տարբեր ճյուղերով զարգանալու պրոցեսը եւ տնտեսագետները որոշել են այդպիսի ծրագիր ունենալ, որ մի գյուղ վերցնեն եւ այդ գյուղը զարգացնեն, իսկ որպես համայնք հասկացանք, որ մասնագիտական խմբերի վրա շատ են կենտրոնացել եւ կան մարդիկ, ովքեր ուզում են կամավորությամբ զբաղվել, ուզում են ներգրավվել, բայց որովե մասնագիտացում չունեն կամ իրենց մասնագիտացմամբ չգիտեն ինչպես կարող են օգտակար լինել, որոշել ենք հիմնել ոչ մասնագիտական համայնքներ հենց Երևանում, այսինքն մարդիկ համայնքներով միավորվեն, ոչ թե քննարկեն մասնագիտական խնդիրները, այլ հասկանան իրենց համայնքում ինչ խնդիր կա, այդ խնդիրներով փորձեն զբաղվել։ Դա ես դիտարկում եմ որպես ձեր ասած մոդել, որ այդ համայնքը արդեն ժամանակի ընթացքում, որ կողքից մարդիկ էլ նայեն, հասկանան, որ այս մարդիկ իրար չեն ճանաչում, բայց ինչ-որ կազմակերպության անդամ են, իրար օգնում են, անընդհատ ինչ-որ խնդիրներ ունենում, այդ խնդիրները լուծվում է, մարդիկ կուզենան ներգրավեն այդ համայնքների մեջ, արդեն գնալով կմեծանա և կարողանանք այդ մոդելով աշխատել։ Բացի դրանից խոսեմ նաև վիրտուալ տիրույթի մասին, որ բարձունքը… Այդ վիրտուալ տիրույթի մասին ներողություն եմ խնդրում, շատ կարճատև կոմերցիոն դադարից հետո խոսենք։ Ոչ վիրտուալ գովաստ։ Վերադարձանք, հիշեցնեմ, որ մեր հյուրերն են Բարձունք հասարակական կազմակերպության համակարգող խորհրդի անդամ Հայկ Նավասարդյանը և տնտեսագետների թիմի անդամ Հայաստան Չախոյանը։ Մենք խոսում ենք ծրագրերի մասին, որոնք որին իրականացվելու են, և IT ոլորտի մասին էինք ուզում նաև պատմել։ Ուզում եմ ներկայացնել մի ծրագիր, որ իրականացնում է Ponten Lab կազմակերպությունը Բարձունքի հետ համագործակցելով, քանի որ մեր սոցիալական ծրագրից արդեն ունեինք որոշակի բազա պատերազմում վիրավորում ստացած և հաշմանդամ զինծառայողների կամ կամավորների, իսկ Ponten Lab-ը առաջարկեց, որ ծրագրավորման դասընթացներ անցկացնի հաշմանդամների հետ, պատերազմի արդյունքում հաշմանդամ դարձածների հետ, հավաքեցինք իրենց նշած քանակով մոտավորապես 10 հոգի մարդկանց և պատրաստում են նրանց ծրագրավորում սովորեցնել։ Ուզում էի խոսել նաև բացի այդ ծրագրից մասնագիտական խմբերի մասին, արդեն ունենք IT ոլորտի մասնագիտական խումբը, որը վերջնական տեսքի է բերել մեր կայքը, հիմա կայքը լցնում ենք ինֆորմացիայով, նյութով, և արդեն կարողանանք կայքից օգտվել Բարձունք հասարակական կազմակերպության։ Ինժիներների մասին խոսեմ, ինժիներները առաջին հերթին, քանի որ ինժիներյան շատ լայն ոլորտ է և ենթաճյուղերի է բաժանվում բազմաթիվ, առաջին հերթին տվյալ իրավիճակում որոշել են շեշտը դնել ռազմաարդյունաբերության վրա և կազմել են համազգեստի ու հանդերձանքի մոդել, փորձում են տարբեր ոլորտների մասնագետների և քիմիկոսների և այլ ինժիներների հետ համագործակցելով դիզայներների նաև համազգեստի տեսքը ստանան, որը կլինի ջրակայում, որը կունենա որոշակի պաշտպանվածություն։ Բայց չէ, որ դա շատ կարևոր լինելով, մենք պետք է հասկանանք, որ դա այն ոլորտներից մեկն է, որը որ առանց պետության աջակցությանը հնարավոր չի։ Համագործակցության գոնե չէ։ Համագործակցություն չէ, աջակցություն կոնկրետ։ Եթե դու զրա բաճկոն ես նոր հորինում կամ չգիտեմ եւ այլն, դա շատ կարևոր է։ Հնարավոր չի առանց պետական աջակցության մասսայական արտադրությունը զանգվածային մեծ քանակներով, բայց հնարավոր է արտադրել օրինակ մի քանի տեսակ, փորձարկումներ անել եւ արդեն ներկայացնել պետությանը առաջարկել, որ փորձարկումներ անելն էլ է խնդիր իրականում, որովհետեւ պետությունը իր կողմից պետք է փորձարկումները կատարի, չէ՞։ Դուք չեք կարող ինքներդ վերցնեք։ Հա, կրակեք, որովհետեւ կրակեք, ասում բա ձեր այդ ավտոմատը որտե՞ղ տղաներ որ կրակեցիք։ Իհարկե համաձայն եմ, եթե խոսքը վերաբերում է զենքը փորձարկելուն, համաձայն եմ, պետությունը պետք է աջակցի, պետական ծրագիր պետք է դառնա փորձարկելու ժամանակ։ Եթե դուք ուղղակի համազգեստի մասին եք խոսում, դա հա պարզ է, որ հնարավոր է։ Դե համազգեստն էլ, հանդերձանքն էլ այս պահին գտնվում է նաև, ուզում են հետախույզների համար գիշերային տեսանելիության Սարգս Սարգսյան։ Այո, դա էլ է, դա պետության հետ հստակ։ Իրականում կան գիշերային տեսանելիության սարքեր, մենք էլ ենք ունեցել պատերազմի ընթացքում, որը հնարավոր է ուղղակի պատվիրել, դրսից գալիս է եւ ինչ որ իրենից զենքի ներկայացնում էլի, որ գաղտնի։ Այդ ժամանակ պատերազմի ժամանակ շատերը ուզում էին բերեին, գալիս են եւ դա մնում էր սահմանին։
չէ, մեզ հասել է ու մեզ հասել է, բայց շատ չի հասել իրականում։ Բարդությունները ամեն դեպքում եղել են հաստատ։ Մեր եղել են ընկերներ, որ ուղարկել են հենց կոնկրետ մեր ջոկատին ու մենք 2-3 հատ ունեցել ենք դրանցից, ես համարում եմ, որ դրանք ոչ պրոֆեսիոնալ սարքեր էին։ Որսորդական։ Հա, որսորդական։ Պրոֆեսիոնալները արդեն ունեցել ենք բանակից, այո։ Շատ լավ, շարունակենք ծրագրերի մասին խոսել, էլ ինչ ծրագրեր են իրականացվելու, առաջիկայում ինչ պլաններ ունեք։ Ոչ միայն իրականացվելու, այլ նաև իրականացված սոցիալական ծրագրի մասին կուզեի խոսել Հայաստան Չախոյանը։ Հայաստան։ Ինչպես արդեն Հայկը նշեց, Հայաստանը խոսում է մեր ապագա Հայաստանի մասին։ Այո։ Ինչպես Հայկը նշեց, ունենք մասնագիտական տարբեր թիմեր, ունենք նաև սոցիալական խումբ, որ մեծ կամավորներից վախացած սոցիալական սոցիոլոգների, այսինքն սոցիոլոգների խումբ, այո, սոցիալական պատասխանատուներ ունենք, եւ իրենց հիմնական խնդիրը Արցախից տեղահանվածների կարիքների գնահատումն է, եւ արդեն Հայաստանում գտնվող, այո, եւ արդեն իսկ գիտենք ինչ խնդիրներ են առաջ եկել պատերազմից հետո, տվյալ ընտանիքներին օգնություն տրամադրել տվյալ խնդիրների լուծումն է։ Եվ ինչ ենք անում մենք սոցիալական ծրագրի շրջանակում, նախ համագործակցում ենք մի շարք կառույցների հետ, ինչպես նաև գերատեսչությունների, հիմնականում սոցապ նախարարության հետ, ունենք բազա ընտանիքների, ասեմ ձեզ, որ այդ ընտանիքների բազայի թիվը շատ մեծ է, իրականում, երբ որ մենք հայտարարություն տեղադրեցինք հավաքագրելու տվյալ ընտանիքները, ովքեր որ ընդհանրապես պետական աջակցության ծրագրերի չէին օգտվել։ Իսկ ինչի չեն օգտվում։ Չի հասնում իրենց, թե հա, չի հասնում մի շարք գործոններ հաշվի առնելով, օրինակ դեպք կար, որ ընտանիքը միայնակ մայր էր, ինքը զաքսավորված չէր ամուսնու հետ, 4 երեխա ուներ, ամուսինն անհետ կորած էր, եւ պետական աջակցության ծրագրերի մասով ինքը չէր բավարարում, որ այսինքն զաքսով ամուսնացած չէին, դրա համար չեն համարվում, որ դա ընտանիքի անդամ է, այո, անհետ կորած էր ամուսինը համարվում, եւ իրեն պետական աջակցության ծրագրով ինքը շահառու չէր հանդիսանում, ու 4 երեխայի մայր միայնակ, եւ նման շատ դեպքեր ունենք մենք իրականում, և 3600 ընտանիքի հետ մեր սոցիալական խումբը աշխատել է, եւ հեռախոսազանգերի միջոցով 3600 ընտանիքին դուք օգնում եք։ Չենք օգնում, լրիվությամբ իհարկե չենք հասցնում օգնենք, բազան մենք ֆիլտրում ենք, ընտրում ենք առավել կարիքա, այո, առավել կարիքավորներին։ Լավ, ես մի բան եմ ուզում հասկանամ, այս ամենը անելով դուք հասկանում եք, որ փոքրիկ քայլեր եք անում, փոքրիկ, շատ փոքրիկ, միգուցե անգամ անտեսնելի փոքրիկ, որտեվ խնդիրը շատ մեծ է իրականում։ Միգուցե դառնաք կուսակցություն եւ մասնակցեք ընտրությունների, միգուցե փորձեք փոխել ինչ-որ բան նաեւ այնտեղից, վերևից, որտեղ ներքևից շատ դժվար է իրակի։ Կա այդպիսի ծրագիր, չկա, եւ ինչ պետք է անեք, որ չդառնաք այն մնացած կուսակցությունների նման, որոնք որ եկան հասան աթոռներին եւ մոռացան, թե ինչի համար են եկել։ Շատ կարևոր հարցի հասկացրացրիք, ի սկզբանե երբ բարձունքը ձևավորվել է, սահմանվել է որպես վերքաղաքական կառույց, եւ խնդրում եմ ճիշտ հասկանանք վերքաղաքական արտահայտությունը։ Մենք հայ լինելով առհասարակ իրավունք չունենք քաղաքականությամբ չզբաղվելու։ Մեր կյանքը քաղաքականություն, յուրաքանչյուր հայի համար քաղաքականությունը կարևոր է, եւ բարձունքը ինչու, որովհետեւ դանիացու համար չի կարևոր, չի հայի համար կարևոր է, հայի համար օրհասական խնդիր է, այսինքն շատ հայեր կային, ովքեր իրենց կյանքով ապրում էին եւ իրենց թվում էր, որ իրենք կարող են իրենց հանգիստ կյանքը շարունակել, իրենց թվում էր, ես նույնիսկ ճանաչում եմ մարդկանց, ովքեր պատերազմի ամբողջ ընթացքում սպասում էին ավարտին, որ վերադառնան իրենց բնականոն կյանքին, ու չեն փորձում վերլուծել, հասկանալ ինչու այսպես եղավ, ինչ անենք, որ այսպես չլինի, ինչ քայլեր պետք է ձեռնարկել։ Ես կարծում եմ, որ մեր նման փոքր ազգերը, ովքեր կանգնած են լինելու չլինելու եզրին, կամ պետականություն կորցնելու վտանգ կա, յուրաքանչյուր հայ պետք է գիտակցի, որ քաղաքականությունը ինչ որ ոլորտ չի, որին պետք է անհաղորդ մնալ, որին պետք է աչքերը փակել, վայ ես չեմ տեսնում ինչա կատարվում, այո, պետք է հասկանալ, բայց ի սկզբանե բարձունքում սահմանվել է, որ բարձունքը վերքաղաքական կառույց է, մենք իրավունք չունենք չխառնվել քաղաքական գործընթացներին, մենք ցանկացած քաղաքական գործընթացի փորձում ենք արձագանք տալ, ընտրություններին ընդառաջ հիմա ինտենսիվ աշխատում ենք, փորձում ենք
հարցեր վերհանել, որոնք նախընտրական ծրագրերից արդեն քաղենք, հասկանանք ով ինչ որ հարցին ինչ լուծումները փորձում տալ, բայց իսկ բայց բոլորը սիրուն գեղեցիկ լուծումներ են տալի թղթի վրա գրված։ Իհարկե, թղթի վրա գրված գեղեցիկ լուծումներ են տալիս։ Շրջանում միշտ ամեն չեքյաթային է հնչում։ Երբ մարդուն հարցում է, այն երբ որ ընտրություններից հետո մարդկանց դատի տանեն նրա համար ինչ որ ինքը որ գրել է, ստորագրել է, ասել է ու չի արել։ Չի արել։ Այդ դեպքում ինչ որ բանկ փոխվի մեր երկրում, թե չէ։ Այո, համաձայն եմ։ Հիմա ասեմ, քանի որ բարձունքը ուզում է միավորել բոլոր երկրի համար մտահոգ կամավորներին, և կա նաև այդ անվստահության խնդիրը, որ հնարավոր է ամեն աշխատանք կատարվում է հենց իշխանության հասնելու համար, իսկ սկզբան է որոշվել է, որ սկզբունքներ են դրվել, առաջին սկզբունքը այն է, որ համակարգող խորհրդի անդամներից ոչ ոք իրավունք չունի լինի որևէ կուսակցության անդամ կամ քաղաքական դաշինքի անդամ, երկրորդ սկզբունքը այն է, որ յուրաքանչյուր մասնագետ իր ներդրումը և համակարգող խորհուրդը նույնպես իր ներդրումը բարձունքում կատարում է կամավոր սկզբունքով։ Ասեմ նաև, որ մեր հետ առաջնագծից վերադարձած տղաներից կան, ովքեր գնացել են ձեր ասած ճանապարհով, ձևավորել են կուսակցություններ, նրանց հետ պարբերաբար շփվում ենք, խոսում ենք, հասկանում ենք ինչ է կատարվում, բայց պատրաստում ենք որպես բարձունք հասարակական կազմակերպություն քաղաքական դաշտում ավելի շատ ստանձնել առողջացնող դեր։ Իդեալական դեպքում ամենավերջին սահմանը քաղաքական դաշտում բարձունքի կլինի այն, որ բարձունքը ձևավորի վերահսկող մարմին, այսինքն կապ չունի ով կլինի իշխանությունը, ով չի լինի, վերահսկող մարմին լինի։ Նո, իրականում կապ ունի ով կլինի իշխանությունը, իհարկե շատ մեծ։ Ուղղակի նայեք, դուք հակասում եք ինքներդ ձեզ, համասում եք, որ յուրաքանչյուր հայն պետք է լինի քաղաքականության ոլորտում, այո, և դուք ասում եք, որ մենք պետք է լինենք դրանից վեր կամ լինենք։ Չէ, այստեղ քաղաքական ոլորտում լինել, դրանով զբաղվել չի նշանակում լինել որևէ կուսակցության անդամ կամ գալ փորձել գալ իշխանության։ Բայց ինչպես պետք է փոխեք, եթե չգաք իշխանության։ Ասեմ, բարձունքը պատրաստում է դառնալ վերահսկող մարմին, օրինակ երբ որ ասում եք այդ հարցերին շատ գեղեցիկ կարող են բոլորը նախընտրական փուլում պատասխանել, ես ձեր հետ համաձայն եմ, այդ պատճառով հարցերը լինել գեղեցիկ ստեն բոլորը, այո։ Հարցեր լինելու են ոչ միայն, ասենք, մակերեսային, պատասխանը տա կամ չտա բավարարի, հարցերը խորապես ուսումնասիրվելու են նույն այդ մասնագիտական խմբերի կողմից, և բացի դրանից, եթե խոսքը գնում է արդեն դատապարտելու մասին, մենք ունենք նաև իրավաբանների խումբ, որը այդ առումով պետք է վերլուծի։ Ամենահեշտը դատապարտելն է իրականում, խնդիրը ուղղակի նրանում է, որ տեսեք, դուք ասում եք, որ դուք ուզում եք դառնալ ինչ-որ մի վերահսկող, բայց չէ, որ նրանք բոլորը պետք է համաձայն են, որ դուք լինեք վերահսկող։ Մինչև ընտրությունների մասին է խոսքը։ Այլ հասարակ, ընտրություններից հետո էլ, պետք է համաձայն լինեն, չէ։ Ես նշեցի, որ դա բարձունքի իդեալական դեպքում կլինի, այսինքն վերջնանպատակ որպես կառույց կարող է հասնել նրան, որ իրավունք ունենա վերահսկել պետական պրոցեսները։ Բարի, իհարկե շատ լավ է, որ երիտասարդները հավաքվում են և հասկանում են, որ պիտի ոչ թե նայեն, որ ինչ-որ ուրիշ մեկը անի, այլ յուրաքանչյուրն իր հերթին, իր տեղում փորձում է անել մաքսիմումը, և ինչպես դուք եք ասում, կամավորության հիմքը հա կամքն է ուզում ներդնել, որպեսզի երազանքի Հայաստան ստեղծի, բայց իհարկե մենք բոլորս հասկանում ենք, որ սա շատ բարդ, երկար ճանապարհ է, բոլորս երազում ենք, որ ի վերջո ծրագրերի զուգահեռ նաև լինեն ավելի պրոդուկտիվ, տեսանելի, շոշափելի արդյունքներ, ու երազում ենք, որ այդ օրը մի օր գա։ Իհարկե յուրաքանչյուրս մեր ներդրումը պետք է ունենանք, դրա համար փորձում ենք ունենալ, բայց երևի ոչ այնքան, ինչքան։ Այո, լավ է, որ կան երիտասարդներ, որոնք որ աշխատանք անում են, ուղղակի չգիտեմ, դա միգուցե իմ կողմից ձեզ փոքրիկ խորհուրդ, ինձ թվում է, որ պետք է փոքրիկ կետ գտնեք և այդ կետում անեք այդ ամենը։ Փոքրիկ Հայաստան, որը որ կլինի Հայաստանի լավագույն Հայաստանի մոդելը։ Իսկ սկզբանը ձևավորելով նպատակը նաև կազմել ենք կարճաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ նպատակների ցուցակ, կազմել ենք առաջիկա աշխատանքների 6-ամսյա պլան, և դրանով առաջնորդվելով առաջ ենք գնում։ Ես միանգամից ասացի, մեկ տարի հետո մենք հրավիրենք ձեզ, և տեսնենք թե ինչ եք հասցրել անելի, ինչ եք փոխել, և ինչքան ենք մենք մոտեցել մեր երազած Հայաստան։ Այո, իսկ մեր եթերում, քանի որ կարճատև գովազդ է, առաջարկում եմ արդեն հիմա ընդմիջել եթերը գովազդով։ Գովազդ։
Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։